Եթե ղեկավարները նախկինում իրենց թույլ չեն տվել միջամտել կամ որոշակի ծավալով են միջամտել, ապա Նիկոլ Փաշինյանը այսօր իրավապահ համակարգը դարձրել է իր իշխանության վերարտադրության գործիք եւ ցավոք այդ համատեքստում ամենաբիրտ ձևով կիրառվում է քրեադատավարական գործիքակազմը։ Այստեղ իրավապահ համակարգին մեղադրելու հիմքեր թեև ունենք, բայց հիմքը դրա, այդ ամեն ինչի հիմքը երկրի ղեկավարն է, այսինքն Հայաստանի Հանրապետության վարչապետը։ Հա, բայց հաշտ են, հա, այսպես հանգիստ, հա, տեսնում ենք կատարում են Վարդապետյան Աննան, միջամտում էր, խմբագրում էր Ռուբեն Հայրապետյանի գործը, կոնկրետ սկանդալային այդ նյութը հրապարակել ենք, տարան դատախազ նշանակեցին, հիմա խոսում են, չկմեղանում են, որևէ մեկը, հա, դիմադրություն չկա, այդ համակարգում դիմադրություն չկա։ Չկա, դիմադրությունը կարող է արտահայտվել միայն հետևյալ կերպ, երբ մի քանի դատավորներ են դիմադրել։ Մարդիկ հրաժարվեն աշխատել։ Աշխատելով դիմադրել հնարավոր չի, սա պետք է բոլորս հասկանանք։ Այսինքն աշխատել գլխավոր դատախազի պաշտոնում կամ աշխատել որևէ այլ իրավապահ կառույցի ղեկավար պաշտոնում հնարավոր չի պարզապես դիմադրելով։ Հիմա եթե մեղադրում ենք, պետք է մեղադրենք, որ ինչու են այս մարդու հետ աշխատում առհասարակ։ Դիմադրելու տարբերակ ես պարզապես չեմ տեսնում։ Կարող եմ օրինակը ձեզ բերել։ Տեսեք, ազգային անվտանգության ծառայության պետը փորձեց դիմադրել։ Դիմադրել են տեսանկյունից, որ չկատարել, այո, ապօրինի հանձնարարականը, ինքը հաջորդ օրը ազատվեց աշխատանքից։ Դիմադրությունը սա է։